Ազգային ժողովի նիստերի դահլիճի հարակից սրահում երկու ընտրություն է падգամավորներն առավոտյան հաշվեքնիչ պալատի անդամեն ընտրում։ Միակ թեկնածուն Կարեն Կարապետյանն է, քվեարկությունը փակ գաղտնի է։ Հաշվեքնիչ պալատը նախկին վերահսկիչ պալատն է և հենց այնտեղ էլ աշխատել է Կարեն Կարապետյանը։ Կողմ 78 դեմ 10։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության հաշվիչ պալատի անդամ է ընտրվում Կարեն Կարապետյանը։ Այս պատասխանատու ամբյունից ևս մեկ անգամ ուզում եմ հավատացնեմ ձեզ, որ անելու եմ ամենը, որպեսզի արդարացնեմ ձեր վստահությունը։ Մյուս թափուր հաստիկը կենտրոնական բանկում է, բանկի խորհրդի անդամի թափուր տեղի համար ՀՀԿ-ն առաջարկել է Դիլիջանի դպրոցի նախկին տնօրեն Մարտին Գալստյանի թեկնածությունը։ Կողմ 78 դեմ 9 ձայների այս հարաբերակցությամբ էլ խորհրդարանը հավանություն տվեց Մարտին Գալստյանի թեկնածությանը։ Կուզեի շնորհակալություն հայտնել բարձր վստահության համար, ինչպես նշեցի իմ երեկո ելույթ եզրափակիչ մասում, ջանքերը ուղղված են լինելու Հայաստանը ավելի մրցունակ ու ուժեղ դարձնելու։ Վճռաբեկ դատարանի նախագահի թեկնածուն Երվանդ Խունդկարյանն է, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի նախագահը։ Նրան падգամավորներին ներկայացրեց բարձրագույն դատական խորհրդի նախագահը։ Գագիկ Հարությունյանը նշեց, դատավոր Խունդկարյանը համակարգում է 2001 թվականից և բարձրացել է դատական բոլոր աստիճաններով։ Բարձրագույն դատական խորհուրդը 2018 թվականի հուլիսի 12-ին կազմակերպեց նոր ընտրություն, որի արդյունքներով Վճռաբեկ դատարանի քաղաքացիական և վարչական պալատի նախագահ պարոն Երվանդ Խոնկարյանը ստացավ խորհրդի 10 անդամներից 7-ի քվեն և սահմանված կարգով նրա թեկնածությունը ներկայացվել է ազգային ժողովին։ Երվանդ Խունդկարյանը նիստերի դահլիճում է, նա պատասխանեց падգամավորների հարցերին, ծառունքյան խմբակցության падգամավորը ուշադրություն հրավիրեց Վճռաբեկ բողոքը վարույթ ընդունելու խնդրին։ Շատ լավ հիշում եք, որ մի քանի տարի առաջ անգամ այս խնդիրը այնքան էր հասունացել, որ փաստաբանները այս արդիվ դիմեցին նրանց, մի մասը դիմեց գործադուլի, նրանք դժգոհում էին հիմնականում երկու բանից, որ Վճռաբեկ բողոքը վարույթ չընդունելը չէր պատճառաբանվում դատարանի կողմից, և երկրորդ, որ ըստ իրենց տեսակետի, այսպես ասած, հայեցողական մոտեցում էր դրսևորվում բողոքը վարույթ ընդունելու, չընդունելու դեպքերի նկատմամբ, և նաև նրանք ասում էին, որ Վճռաբեկ դատարանում այդպիսի ներքին կարգ է սահմանված, ներքին ոչ պաշտոնական կարգ, որ եթե առաջին և երկրորդ ատյաններում, այսինքն ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանում և վերաքննիչ դատարանում դատարանները նույնպիսի դատական ակտ էին կայացրել, ապա Վճռաբեկ դատարանը այլևս, այսպես ասած, մատների արանքով էր նայում։ Իհարկե, հանրության մեջ օգտագործվում է Վճռաբեկ դատարանի հայեցողական լիազորություն, Վճռաբեկ բողոքները վարույթ ընդունելու տեսանկյունից։ Ես չեմ գնահատի դա որպես հայեցողական լիազորություն, որտեղ օրենս գրքում կան սահմանված որոշակի չափանիշներ, պահանջներ, որտեղ գործում է ոչ թե Վճռաբեկ դատարանի հայեցողությունը, այլ պարտականությունը այդ բողոքները վարույթ ընդունելու։ Նույն խմբակցության падգամավոր Շաքե Իսայանը նկատել է վերջին շրջանում վարչական դատարանն արհեստական խոչընդոտներ է ստեղծում շինարարության ոլորտում։ Մասնավորապես դատավարական գործի ողջ ընթացքում, հա, կիրառված արգելանքների պատճառով շինարարական աշխատանքները կասեցվում են, դրանով մեծ վնաս է հասցվում թե ներդրողներին, թե Հայաստանի Հանրապետությամբ, խոչընդոտում ենք Հայաստանի Հանրապետության ձեռներեցության զարգացմանը։ Խնդիրը օրենսդրական դաշտում է, որտեղ վարչական դատավարության օրենսգրքում կա կանոն, որ եթե վիճարկվում է որևէ վարչական ակտ և այդ վարչական ակտի վիճարկման հայցը դատարանը ընդունում է վարույթ, ապա օրենքի ուժով տվյալ վարչական ակտի կատարումը կասեցվում է։ Հաջորդ թափուր հաստիկը սահմանադրական դատարանում է, դատավորի թափուր տեղի համար առաջադրվել է Արման Դիլանյանը։ Նրան ուղված հարցերը վերաբերում են սահմանադրության դեֆիցիտին, հետագա գործունեությանը։ Ինչ է կարծում, մենք ունենք սահմանադրականության դեֆիցիտ և ինչպիսի ուղիներ եք դուք տեսնում այդ դեֆիցիտը վերացնելու համար։ Համոզված եղեք, որ ես երբեք չէի հավակնի սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնին, եթե որպես իրավաբան համոզված չլինեի, որ սահմանադրական հարաբերություններում կարող են լինել այնպիսի խնդիրներ, որի լուծումը սահմանադրական դատարանն ունակ չէ տալու։ Օրակարգի միակ նախագիծը կրթական է, մեծ օրակարգ բերվեց Հայաստանի և Տաջիկստանի կառավարությունների միջև կրթության որակավորումների, գիտական աստիճանների և գիտական կոչումների փոխճանաչման և համադրելիության մասին համաձայնագիրը վավերացնելու մասին նախագիծը։ Ծառուկյան խմբակցության падգամավոր Տիգրան Ուրիխանյանը հետաքրքրվեց, թե ինչ հեռանկարներ կան առաջիկայում այլ պետությունների հետ նման համաձայնագրեր կնքելու համար։ Եվս մեկ հարց, ժամանակին մենք խնդիր ունեինք պետություններից մեկի հետ, որը հայկական անունը չտամ
պարզ պատճառներով հիմա պետական բուհերից մեկի հավաստագրերի վերաբերյալ վերապահումներ ուներ և նույնիսկ հրապարակավ տարածեցին, ինչն անշուշտ մեր պետությանը ոչ ձեռնտու հանգամանք էր։ Կա ինֆորմացիա այդ հարցի հետ, կարգավորվել է թե ոչ։ Միայն այդ երկրի հետ կապված է եղել խնդիր, այլ այդ երկրի հետ շատ լուրջ քաղաքական խնդիրներ ունեցող մեկ այլ երկրի հետ էլ կա կապված խնդիրներ։ Մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, առաջին երկրի հետ կապված, ասեմ, որ բժշկական բուհերի տված դիպլոմների հետ կապված էր խնդիրը։ Արայիկ Հարությունյանը շարունակեց, մի շարք մասնավոր բժշկական բուհեր Հայաստանի բարձրագույն կրթության իմիջի հետ կապված լրջագույն խնդիրներ են ստեղծում։ Հիմա այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում, խնդիրները կլուծվեն, հավաստիացրեց նախարարը։ Վերջին տարիներին կտրուկ նվազել է Իրանի ուսանողների թիվը Հայաստանում, վերջերս հայ-իրանական բարեկամական խմբի շրջանակներում պատգամավորների հետ հանդիպման ժամանակ ասացին, որ այնտեղ մեր դիպլոմների ճանաչելիության խնդիր կա։ Մենք այս հարցը քննարկել ենք ոչ միայն պոլիտեխնիկական եւ ճարտարապետաշինարական համալսարանի հետ կան խնդիրներ, այլ նաեւ Հերացու անվան բժշկական համալսարանի, եւ այս ֆոնին ճիշտ եք նշում, զգալիորեն կրճատվել է ուսանողների թիվը։ Նշենք, որ խորհրդարանը Վճռաբեկ դատարանի նախագահ եւ Սահմանադրական դատարանի դատավոր կընտրի սեպտեմբերի 12-ին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։